Սիվիլնետի լրագրող Արփի Մախսուդյանն առավոտյան 7:30 անկոչ հյուրեր է ունեցել։ Երբ որ դուրս եկա ննջասենյակից, տեսա 4 հաղթանդամ քաղաքացիական հագուստով տղամարդիկ մեր սենյակում են ու սկես ուրիս ու սկես այրիս հետ ինչ որ լարված խոսակցություն են տեղի ունենում։ Անբարյացակամ տրամադրված անծանոթները եղել են ոստիկանության աշխատակիցներ, չցանկանալով նրանք բացահայտել են այցի նպատակը։ Բա մենք հաղորդման ունենք, օպերատիվ ինֆորմացիա, որ ձեր տանը հանցագործ կա, եւ եկել ենք խուզարկելու։ Հիմա պիտի խուզարկենք։ Աստիս դուք թույլտվություն ունեք, դատարանից օրդեր ունեք, որ խուզարկեք մեր տունը, բա ոչ, ըստ ձեր դեպքում դուք իրավունք չունեք տեղաշարժվել մեր տանը եւ խուզարկելու թույլտվություն չեք ստանալու։ Խնդրում եմ դուրս եկեք տնից, ասես դուք մեզ մի ասեք, մենք ինչ անենք, մեր այդքան իրավագիտակցություն չունենք։ Ոստիկանները լրագրողի տանը փնտրում են ծանր հանցագործի, ովս իրենց տվյալների օգտվել է բնակարանում տեղադրված Wi-Fi կապից։ Տեղեկանալուց հետո, որ սխալ հասցեով են եկել, Շենգավիթի բաժնի ոստիկանները փորձել են լրագրողի սկեսրայրին բերման ենթարկել, բայց հանդիպել են դիմադրության։ Շուռ եկավ իր ընկերոջը, բա ինչ անենք սրանց հետ, տանենք, այն մյուսը սենց մի քիչ մտածես, բայց չգնանք։ Ու վերկացան, գնացին ու ասացին, մենք հլը կպարզենք ձեր կապը այդ մարդու հետ ու կվերադառնանք, այդ ժամանակ դուք հաստատ կփոշմանեք։ Լրագրողը չի շտապում ոստիկանների անակնկալ այցը կապել իր մասնագիտական գործունեության հետ, բայց եվ չի պատրաստվում ձեռքերը ցալած նստել, նա ոստիկանություն հայց կներկայացնի։ Ոստիկանությունը աշխատել է բացառապես ոչ իրավաչափ մեթոդներով, չի ներկայացել որպես ոստիկանություն, երբ որ ես խնդրել եմ, մի քանի անգամ խնդրելուց հետո նոր բարեհաճել եմ մեկը ցույց տալ իր վկայականը շատ հեռվից, երկրորդը նրանք գոռացել են իմ վրա, վախեցրել են իմ երեխային, փորձել են ահաբեկել իմ հասակ մեծահասակ սկեսուրին եւ սկեսյարին, փորձել են այն մարդուն չգիտես ինչ մեղադրանքով տանել բաժին եւ թերացել են ամենակարևորը առանց արցանագրություն կազմելու։ Ավելի ուշ ոստիկանությունը պարզաբանել է, թե բնակարանը խուզարկելու նպատակ չի եղել, այլ պարզապես կատարել են օպերատիվ հետախուզական աշխատանք։ Իդեպ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում այս դեպքի առիթով սկսվել է քննարկման ընթացակարգ, սեփական նախաձեռնությամբ գրասենյակը պարզաբանումներ է պահանջել Հայաստանի Հանրապետության ոստիկանությունից։